Կրկնակի էքսպրեսով Vivaroids. Ստացեք մաքուր Xiaomi մինչև 50% իջափով էքսպրես բոնուս։ Հարգելի պատգամավորներ, ինչքան եք պատրաստվում մնալ այստեղ։ Մնալու ենք, բարբերաբար հերթափոխով մնալու ենք, այո, հերթափոխ է սահմանված, նաև կտեղադրվեն արդեն վրաններ, ես ինքս եւ իմ գործընկերները պատրաստենք նաև գիշերակացով մնալ վրաններում, մնալու ենք միշտ, մնալու ենք ամեն օր, մնալու ենք ինչքան պետք է, միչև այս անձնավորությունը հասկանա, որ իր մեկ օր ավել մնալը ազգային անվտանգության արհավիրք է, ազգային անվտանգության վտանգ է, մենք կորցնում ենք Հայաստանի ինքնիշխանությունը, սա մեզ համար ինքնադպատակ պայքար չէ, սա մեզ համար պայքար է հանուն Հայաստանի փրկության, մնալու ենք բոլորս, կին, տղամարդ, գալու ենք մեր երեխաներով, մնալու ենք մեր երեխաներով, մենք այս հրապարակից այլևս չենք գնալու, լինելու են բողոքի անհնազանդության բոլոր հնարավոր ակցիաները, Նիկոլ Փաշինյանը պիտի հասկանա, որ ինքը այլևս լեգիտիմ չէ, որ ինքը այլևս չունի հանրային վստահություն, որ ինքը արել է պատմության, հայ ժողովրդի մեջ պատմության ամենաստորագույն, ամենավոճրագույն, ոճրագույն ոճրագործությունը, նա ժողովրդի թիկունքում կապիտուլացիոն դավաճանական թուղթ է կնքել, ես չեմ էլ ուզում ասեմ համաձայնագիր, հիմա էլ շարունակում է մանիպուլացիաներով փորձել, ձգել ամեն օր պահել իշխանությունը, Նիկոլ Փաշինյանը այսօր աշխատում է ամեն օր մեկ օր ավել իշխանությունը ձգելու համար, ժողովրդի իշխանությունն եմ ես պահում, ուրիշ ոչինչ, ժողովուրդը էստեղ է, ժողովուրդը իրեն ասում է, իշխանությունը ստուր ինձ եւ գնա, բայց գնա կանգնելով դատարանի առաջ, ինչպես ես չգիտեմ իր չափումները ժողովրդի որն է, երևի այն մարդիկ էին, ովքեր նախորեին Եռաբլուրում թարել էին ծառերի վրա, բարիս բունի մաստով տեսակ մագլցել էին ծառերը, այնտեղից սուլում էին, ծափահարում էին եւ գոռում էին վարչապետ, եթե Նիկոլ Փաշինյանի համար դա է ժողովուրդը, ապա ես ամեն ինչ անելու եմ, որ այդպիսի ժողովրդից փրկեմ իմ պետությունը եւ իմ պետականությունը, որովհետեւ ես ուզում եմ ապրել իմ հայրենիքում, իմ երեխան պիտի մեծանա իմ հայրենիքում, ես ծառերին պապուասների նման թարած սկո երդ սկո պարադի վերածած չակերտավոր ժողովրդի իշխանություն չունեմ տալու։